Ողջույն ընկերներ, ձեզ այսօր ցույց կտամ ինչպես պատրաստել կոլաժներ, որոնք կարող եք օգտագործել ձեր աշխատանքային և հաճախորդների ալիքների զարգացման համար։ Նախ և առաջ պատկերացրեք ինչ հավաքածու պետք է կազմեք։ Եթե ընտանեկան հավաքածու է, լավ կլինի, որ ինքը բոլոր անդամներին համապատասխան ինչ-որ բան իր մեջ ունենա։ Եթե հավաքածուն լինում է մտածված, շատ ավելի լավ է աշխատում։ Եթե դուք չեք ուզում հավաքածուները հատիկ-հատիկ հավաքել, կարող եք համացանցում նայել կամ այլ ալիքներ գտնել, որտեղ որ կան հավաքածուներ, սովորաբար դրանք լինում են ռուսական ալիքների մեջ, կամ ձեր անձնական էջում օրինակ իջնել, տեսեք հավաքածուներ կան, որոնք որ կարող եք ուղղակի հաշվել, գինը դնել, բայց շատ ավելի էֆեկտիվ է լինում, երբ դուք ձերն եք կազմում։ Ինչպես կազմել այդ հավաքածուն։ Ենթադրենք, ես ուզում եմ այս երկու հավաքածուները ու այս գույների մեջ ինչ-որ բան կազմել։ Նախ ավելացնում եմ զամբյուղի մեջ, որ հետո ստիպված չլինեմ գինը հաշվել։ Դուք կարող եք ձեր բլոկնոտի մեջ գրել, եթե չեք ուզում զամբյուղի մեջ ավելացնել, հետո կգումարեք գինը։ Ուրեմն սեղմում եմ, սկրին եմ անում այս ապրանքը, որը որ ինձ պետք է, որովհետև այս սկրինով պետք է ես այդ կոլաժը սարքեմ։ Ավելորդ մասերը հանում եմ, որպեսզի էսթետիկ լինի։ Ավելացրել եմ զամբյուղի մեջ, հետո մտնում եմ շամպուն, վերցնենք մազեր, շամպուններ։ Վերցնենք շամպուն, նույն գույնի մեջ ես ավելացրել եմ սա, սկրինը արել եմ արդեն, որովհետև այս ձայնագրությունը արդեն չորրորդ անգամ եմ անում, անընդհատ զանգ է գալիս և անջատվում։ Եվ վերցրել եմ նաև ձեռքի կրեմ, այստեղ զամբյուղիս վրա սեղմեմ, դուք տեսեք։ Շամպուն, կրեմ, դե տոպրակն ավտոմատ է մտնում, կատալոգը պետք չի հաշվել, եթե նոր եք գրանցել, անպայման, բայց հաշվեք։ Եվ երկու օծանելիքով, քանի որ օծանելիքը ակցիայով է, տեսեք, ակցիան կիրառվել է։ Իջնում եմ ներքև 12 410 դրամ։ Ես այս հավաքածուն հիմա կկազմեմ։ Ոնց ենք կազմում, կոլաժ ծրագիրը բացում ենք, սեղմում ենք սրա վրա, բերում ենք սիրուն, շարում ենք իրար կողք։ Далее։ Դուք այստեղ կարող եք, X-ով փակեմ, գրեք ինչ ուզում եք, կարող եք գրել ընտանեկան հավաքածուներ, կարող եք գրել, չգիտեմ, զեղչեր, ակցիաներ և այլն, և այլն։ Ես ընդամենը կգրեմ ամբողջը 12 500 դրամ։ Տեսնենք ինչպես է, ահա, որպեսզի գեղեցիկ լինի։ Էսա կարող ենք մի քիչ իջացնել։ Այս տեխնիկական մասը արդեն ամեն մեկը ձեզ հարմար ձևով արեք։ Դոննա ունո։ Դոննայի տուփը փաստորեն չի փոխվել։ Տեսեք, նկատեցի, ամբողջը 12 500 դրամ։ Պահպանել։ Եվ վերջ։ Ահա այս տարբերակով փորձեք կազմել հավաքածուներ, որոնք որ հետագայում կարող եք օգտագործել։ Հավաքածուներով աշխատելը շատ հեշտ է։